հոգեհացի ժամանակ ինչ որ մարդիկ ձևացնում են բարեկամ կամ ծանոթ ու գալիս են այնքանա որ մի կտոր հաց ուտեն այդպիսի նման մի իրավիճակ վիտամին ակումբով գնացինք Ay vay vay. Alala vara sen. Alala lit lit lit. Ala khis mis laver in tanum. Shem im anu machter. Koche mach bin ala. Es sind schon laver sind. Ja, aber ja, das ist schon. Lazi Achmed, Lazi. Ja, der Lava. Der Kar. Kirker wie Achper. Lazi. Schadlav macht der Achper. Schadlav, ne Raskan, ne Mist. Schadlav, ne Urischeri, Kelly. Lazi. Schad Urisch. Ուժեղ մարդեր, էլի։ Ուժեղ էր, ուժեղ դաշ, շատ ուժեղ տղամարդեր դու։ Ոս տղամարդեր։ Մանյա տատի։ Տղամարդ կնիկ, տղամարդ կնիկ է, ու մի լացս մինչը վերջած դնում։ Չիշտ ասում։ Սկսեցի հարազատ աղել, ինձ նուր բաներ ես նկատե իրա մեջ, էլի, որ տենց թուլ մարդ չէր, էլի, ասենք ինքը Այա, չէ, լից, չէ, ծասա, աստատ, չեմ կար, չի ֆռումա, Մանյան, Մանյան, Մանյա տատին, որներ ուրիշ ձևի կլներ, էլի, աստատ, կասեր, ենի որ ելներ կասեր ինչ ես տես նստե Մյատ կասեր, վեկալ կասեր, մյատ այդ սուջուխը վեկալ, մյատ ես պասիր, մյատ պամիդորից վեկալ, մյատ կասեր ասա թու էտ վիճինան տան։ Այդիչը, այն նուսը կասեր, այդ։ Ա մանյա դա մանյա դա կասեր ասը կետչուպ ուրա կետչուպ չկա չկա կետչուպ չկա ցավը տանը այո կասեր կետչուպ չկա զատու կանաչի կա կասեր դա մանյա կանաչի վեկալ կե ու вообще բան վեկալ այս սալատից վեկալ լից մյատ Ավեսով մերկու բան է հետը դվեկալ, բան իրա բան ա վեկալ, կաժը ոչ մեկի աջողը մի արա պրոստը գնաստությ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  Մի գնա ծավը տան է մանյա տատին կնեղ վեր, որ իմ հանա գնացել ես։ Իկը չեր սիրեմ, ապե, որ սեղալի վրից էլ եմ գնեմ է, կնեղ վի ծավը տան է, որ գնաս։ Որ ես թվում այն կնեղի, որ եկել եմ, բայց ըստ է ցավը տան, ըստ Չէ, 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 օ Այն ուրես մի ժամը քեզ եմ սուազել Չէ, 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 Որը մասիր հոտելիկը վեկալ եմ գհմնըցի Որը մի բան խոսապանի չլենք Մանյա տատի, Մանյա տատի Մանյա տատիս Մանյա տատիս Վաղ, վաղ այս իչեր Ավար ես ես մախել դիաղբել Ոնց որ
միշապոտարը տեսա, միշապոտարը ցելաֆանները ձերը գտնում է շուկա։ Միրոպը լախպեր։ Մանյա տատին երկու ամիս էր կոմայի մեջ էր, ինչ շուկա։ Ես էլ եմ ասում, երկու ամիսը կոմայի մեջ ես, ինչ շուկա, տատի ջան, ինչ շուկա։ Ասում, ասում, այդ համ մի քիչ ես կոմայից ծրվեմ, ասում, Արմ որ շատ շատ արմ մոտիկ էր հետը, գժվավ ես միշտի վրա գժվավ, իմ ուրած եք ինչ ասում, կարա չբրնի էլի։ Այո, մենք եսօր վշտեմ ենք Մանյա տատի համար, ու դա պատահական չէ, որով հետև իկներ իրա հարազատերի վշտով էր վշտեմ, մերք ու տարի առաջ, իրա մոտ ենք էր համակուրսեցի մերապ, են դիմացի շենք էր ապրեմ։ Կարնիկը։ Երկրորդ պածեստ 120 բնակարան։ Սեղանին է իշխան կար։ Իդենք, իդենք, իշում եմ, դուք իշ ես Կարնիկ ենց իշխանը։ Իշխանը լավն էր, լավն էր, չէ։ Շատ ծանր տարով։ Մի տարի առաջ էլ ամուսինը բացավ։ Երբ? Դեկտեմբերին։ Հայ ու գիտեիր։ Հաղբետ ես բաներ, որի նմա ասեք, ծավը տանը մարա։ Մինք ասեք։ Հաղբետ ես բաները տեղը պայք էլի։ Հառա շատ խեղջ էր այդ կնիկը։ Մայս էրա խոսես գրի դու նավսակի։ Լավ ծավները տանը, մեկ եք Մանյայից ուրախ բաներ հիշենք էլ, ինքը սիրում էր, որ ուրախ բաներ են իրապասը։ Մանյան, եք եք հիշենք լավ բաները։ Եք եք լավ բաներ հիշենք, են իս ենց մի անգամ հավակված ենք ես լավ առիթով էլի Մանյան Սավը տանեմ, թո մի բան եմ մենք պատմենք, սովաս մեր հանք աղպերը։ Պատմեք, աղպեր, պատմեք։ Պատմեք, աղպեր։ Մի օր Մանյա տատին զանգես ձերիս, Սավը տանեմ, դեմը սալատ, կա, ազի ա, ազես վեկալ, վեկալ ա, բալից ա, ազեսի լսեցի, Բա այս իստեմ ես լստում ետ լիս նորմալ լիս, նորմալ լսեցի։ Բարը տղավարի մետ լիս առամ է, տղավարի մետ նորմալ լիս ասեց առամ։ Այդքան աղբեր։ Ոնց այդքան աղբեր։ Հանձ է ասեց պանին է վերկար։ Վերջ։ Վերջ։ Ես կան հապը։ Մի բան էլ ես պատմում, աղբեր։ Մի որ պածես դու վիշնում եմ, Մանյա տատին հելավ դեմս։ Մայք ես մանրա։ Ասեց, Արծում ճան։ Միլացի, հանգստացի, ծավը տանը, մարդը։ Մի բան է դու պատմի, աղբեր ես։ Ես էլ է ետի ուզում պատմեի։ Պրոստը պատմեց։ Այր նույն բան երկու անգամ չկրկնենք, Մանյա տատին ասում էր չկրկնեք։ Աղբեր բանս դե տուալետը որդ է, մի հատ այդ եմ իմ ձևերով ուզում եմ կամ է։ Ծավը տանը, մետքան մոտիկ է սեղը Մանյա տատի է, տուալետի տեղը չգիտես իրանց։ Աբր չէ չգիտեմ այս տեյ, աստեյ է։ Ադի բալգոննա։
Ora, este duk yek mi var ken. Hadi bağnik neren gel. Nas bağnik. Bağnik. Tane bağnik zukaran irar etçin. Artın irar et atsa. Կներ է սելի միատ ծավը տանը, միատ մեր ընգերոչ, մի տեսը դեմքը տանցանութ էլ, ես կեզ գերեզմանում չեմ տեսել։ Հլը մի հոբ ես կականի տանցանում կար աղդերին։ Դեմքը տանցանութ է, կեզ չեմ տեսել։ Ակուրատնի մազերով սև ու սպիտակ քնիկ էր, սառոշքով ապեր, մեկ էլ բան իրա, որ աշկերը գնում են էր, որ ստիզ ներքև չկար։ Արա ճիշտ ասում է, ճանա չին է։ Դեմ, մի օր Մանյա տատին, ասես խիչ եք գնում, որ մեր տնից կատարենք իրա խոսքը գնում։ Գնում եք։ Հա, ինքն ասես։ Լավ, ցավներ։ Ապրեք, որ եկաք։ Ապրեք։ Ապրեք։ Իրան առողջություն ասում։ Ապրեք, ապրեք։ Ապրեք։ Ապրեք, տղեք, շատ ապրեք։ Զանգեք սենց առիթների։ Ապրեք։ Արենչ լավա չջոգի մենք եք բեմ, որ մենք էլ անի մաստ եք էլ ենք հաց ուտ ենք ապեր, կել գնացինք ասա, բարազատները։ Շնորհակալություն մեր հյուրերին, շնորհակալություն ձեզ, կհանդիպենք մեկ շաբաթից շատ եթերում, եթերում էր վիտամինակումբը։